Առաջին կարգավորումը վերաբերում է նրան, որ երբ առաջին շինարարական թույլ տվության ժամկետը ավարտվում է, պետք է այդ անավարտ շինության համար գույքահարկը վճարվի այնպես, ինչպես կվճարվեր ավարտված շինության համար կամ շենքի համար. Եվ ուզում եմ հիշեցնել, որ այսօր կան ավարտվածության տարբեր աստիճաններից կախված նվազեցնող գործակիցներ, այդ նվազեցնող գործակիցները շինարարական թույլտվության ժամկետը ավարտվելուց հետո այլևս չեն կիրառվի։ Երկրորդն այն է, որ գտնենք, որ այսօր այդ անավարտ շինությունները ավարտին չհասնելու հիմնական պայմաններից մեկը կամ պատճառներից մեկն այն է, որ տեղական տուրքի դրույքաչափերը թույլտվության համար շատ ցածր են։ Բերեմ օրինակ, Երևանում ցանկացած գոտում, օրինակ 5000 քառակուսի մետր շինարարության համար տեղական տուրքի դրույքաչափը կարող է կազմել 500,000 դրամ թույլտվություն ստանալու համար։ Եվ մենք առաջարկում ենք երկու կարգավորումներ, այստեղ այս առնչությամբ, առաջինը այն է, որ առաջարկում ենք այդ տուրքի դրույքաչափերը բարձրացնել, տարբերակելով ըստ գոտիականության, այդ բարձրացումը կարող է կազմել 2-ից մինչև 10 անգամ, այսինքն Երևանի առաջինի 4 գոտիներում շինարարական թույլտվություն ստանալու համար, այլևս 1 քառակուսի մետրի հաշվով շինարարական թույլտվություն առաջին անգամ ստանալու տեղական տուրքը կկազմի ոչ թե 5000 քառակուսի մետրանոց շինության համար, ոչ թե 500,000 դրամ, այլ 5 միլիոն դրամ։ Եվ նախատեսում ենք նաև, որ այդ սահմանված ժամկետում շինարարությունը ավարտին չհասնելու դեպքում, երբ որ երկրորդ կամ երրորդ անգամ դիմի շինարարական թույլտվության ժամկետը երկարացնելու համար, պետք է վճարի ավելի բարձր դրույքաչափով տեղական տուրք, քան առաջին անգամ շինարարական թույլտվությունը ստանալու համար նախատեսված տեղական տուրքի դրույքաչափն է։ Հարգելի գործընկերներ, ինչ խնդիր ենք ուզում լուծել սրանով։ Մենք ակնհայտ ենք լինում դեպքերը, երբ որ ասենք որևէ տեղում շինարարական փոսա ստեղծում և վերջ, դրանով ավարտվում է ու մնաց տարիներով, նույնիսկ տասնամյակներով, ասենք, և նույնիսկ մենք բոլորը սովորում ենք դրան, կամ կիսակական հիմքերն ենք ցե, կամ առաջին հարկն են դրել, կամ չգիտեմ, ինչ-որ մի կառույց են արել, ու դա ընդհանրապես կարծես թե արդեն մեր ոն դիտվում է որպես մի նորմալ երևույթ, հիմա մարդա դե կսարքի էլի, բայց ոչ մեկ չի արձանագրում, որ դա նախ անհարգալից վերաբերմունք է հանրության նկատմամբ, անհարմարություններ է ստեղծում, խաթարում է միջավայրը, միջավայրի գեղագիտական տեսքը, և սրանից բխող էլ չեմ ասում, որ եթե այդ շինթույլտվությունը պիտի չիրագործվեր, կամ այդ հողատարածքը կարող էր իվերջո հանրային ռեսուրսը, անկախ նրանից, որ սեփականությունը կամ սեփականություն չի, որը կարող է ավելի նպատակային ծառայել։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք շինթույլտվության ժամկետը ավարտվեց, դրանից սկսած այլ կարգի կարգավորումներ են և գույքային հարկեր պիտի վճարվեն, և շինթույլտվությունները երկրորդ անգամ երկարացնելու համար պետք է արդեն այլ դրույքաչափերով վճարումներ անեն։ Ես նոր մտածի, երրորդ անգամվա համար ավելի բարձր է։ Բայց ինչի՞։ Լավ, դե փորձենք, ես հիմա երրորդ անգամի համար էլ մի քիչ պետք է տարբերակվի, որ մենք խթանենք, որ մարդը շինարարությունը ինքնա իր շինարարությունը ավարտին հասցնի։ Եվ նաև որոշակի զուգահեռ կարգավորումներ, որոնք շատ կարևոր են, այսինքն տեսեք, շինարարությունը սկսվեց, շինարարությունը պետք է ավարտվի, դա ինչ չի կարող, որ քաղաքի կենտրոնում կամ ոչ կենտրոնում կամ մայրուղու վրա կարող ուղղակի տենց ցելոֆաններով կամ կիսա տենց բաներով կիսաշինարարական կամ շինարարական աղբի մեջ կորած կամ չկորած տարածքները տենց հավերժ մնան, դա պետք է իր հետ բերի ֆինանսական հետևանքներ։ Այս առաջին կարգավորումն է, այս կարգավորումը հենց անենք, տեսնենք իրավիճակի վրա ինչ ազդեցություն ա ունենում, հետագայում ես չեմ բացառում ավելի խիստ մեթոդների կիրառումը, որովհետև դա կարծում եմ շատ կարևոր կարգավորում է, և վերջո նաև եթե նույնիսկ այդ կառուցումը տեղի չունենա, ուրեմն համայնքը պետք է համայնքի բյուջեն գոնե ինչ-որ փոխհատուցում նրա դիմաց պետք է ստանա։